դիր մեդիան ներկայացնում է։ Պարոն Պապյան, հիմք հաղորդման վերջին ավանդական հարցը, ձեր կարծիքով որոնք պետք է լինեն ապագա ազգային պետության հիմքերը։ Ազգային շահը, եւ ասելով ազգային, ինչ որ national interest-ը ասում, պիտի ասեմ, որ ամերիկյան ընկալումը եւ արեմության ասելով national, ինքը ասում է պետական։ Այս է շատ կարևոր հարց է։ Երբ որ ասում են nation state, ազգ պետությունը չի, ինքը ասինքն հասկանում է, որ պետ, ասենք your nationality, ձեր ազգությունը չի, ձեր քաղաքացիությունն է։ Սա շատ կարևոր է, պետականա կենտրոն պիտի լինի մեր մտածողությունը։ Մենք պիտի հասկանանք, որ առանց մեր պետականության մենք որևէ ազգային արժ չենք լուծի։ Հնարավոր չէ լուծելու ոչ տարածքային հարց, ոչ մշակութային հարց։ Պարզա չէ, թե մեր պետությունը լիներ հզոր պետություն, մենք օրինակ կարողանայինք Արգենտինայում կամ Լիբանանում այսօր օգնենք մեր հայրենակիցներին, Սիրիայում արտագաղթ է տեղի ունենում։ Մենք չունենք այդ միջոցները այդ մարդկանց վերելու, այստեղ տեղավորելու, որովհետև մեր երկրից էլ արտագաղթ է ունենում։ Իսկ առաջին հերթին ես կարծում եմ, որ պետականակենտրոնություն պիտի լինի, պիտի լինի մեր իրավունքների տեր կանգնելու ձգտում, որովհետև առանց այդ իրավունքների չես կարող։ Դու միևնույնն է, չես կարող օրինակ Թուրքին վստահեցնես, որ դու հրաժարվում ես քո պահանջներից։ Ես բանակցել եմ այդները, գիտեմ։ Ես թարգմանել եմ այս բանակցությունների ժամանակ 90-ականներին, երբ որ մեր ղեկավարությունն էր բանակցում, իրենք չեն հավատում մեզ։ Այս ներկա իշխանությունը, որ իրան թվում է, որ ինքը ինչ որ մի հատ նոր բան անում, որ որևէ մետքի չի անցել, այդ սուտ է։ Իրանք ուղղակի բան չգիտեն։ Ես վստահեցնում եմ ձեզ, Հայաստանի իշխանությունները 90-ականներից ի վեր պարբերաբար առանց նախապայմանների փորձել են Թուրքիա հետ հարաբերություններ հաստատել։ Ավելին, պատրաստ են եղել լրջագույն զիջումների։ Բայց մի կարմիր գիծ է եղել, իսկ կարմիր գիծը հետևյալն էր Արցախի հանձնումը։ Հիմա ես կարծում եմ այս ներկա իշխանությունները ենթադրում են, որ հանձնելով Արցախը այդ ուզման խոչընդոտը վերացնի, որպեսզի Թուրքիայի հետ կարողանա մյուս երկու հարցում զիջումներ անել։ Հրաժարում մեր տարածքային իրավունքներից Թուրքիայի նկատմամբ, հրաժարում ցեղասպանությունից, որտեւ Թուրքիան 3 պահանջադրել մեր առջև մշտապես բոլոր բանակցությունների ժամանակ. հրաժարում Արցախից, հրաժարում տարածքային պահանջ, հրաժարում ցեղասպանության առջից։ Այս իշխանությունը հրաժարվել է Արցախից, այս իշխանությունը կնքելով խաղաղության պայմանագիր եւ դելիմիտացնելով սահմանը, հրաժարվելու է մեր պահանջատիրությունից և բնականաբար ցեղասպանության հարցից։ Եվ այս ամբողջ գինը, որ վճարում ենք, իբր այն բանի համար, որ մենք կարանք Թուրքիայի հետ լավ խաղաղ հարաբերություններ չեն կարող։ Հենց նույն թուրքերն իմերեսին ասացին, երբ որ մենք բան ենք անում, ասես եսը դուք չեք կարող դա, որովհետև դրանից հետո այն ազգը, որ իր հայրենիքից է հրաժարվում, ինքը ապրելու իրավունք չունի։ Դա թուրքի խոսքերն է, ասես դա հող չի, դա հայրենիք է։ Դուք կհրաժարվեք, ուրեմն դուք արդեն այլևս ապրելու իրավունք չունեք։ Եվ իրանք մեզ կոտորելու են հենց դրա համար, որ մենք հրաժարվում ենք մեր հայրենիքից։ Այսինքն, եթե դուք ու հայրենիքի գինը, արժեքը չգիտես, անգամ թշնամի տակ ես սկսում առհամարել։ Բաժանորդագրվեք Տիր մեդիայի ալիքին։